Чужі мя дзбахт, дзгуйн. Кавакер, мес петкер шуши. Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի 2020 թվականի նոյեմբերի 16-ին ասված այս խոսքերը ամենակննարկվածն ու քննադատվածն են։ Շուշիի մասին նման խոսքեր վարչապետից ոչ ոք թերևս չէր սպասում։ Այս ամենից զատ իր ոճի համաձայն Փաշինյանը նաև մեղադրեց նախկին իշխանություններին։ Բայց պետք էր ինչի՞ այդ վիճակում։ Մեզ այդ տարածքները ազատագրված պետք էին, բայց եթե պետք էր այդ ինչի՞ են, հիմա էլ ինձ ասում են, բան, այ ինչի՞ գնացին։ Լեռնային Ղարաբաղի Արցախի նախագահի ինագուրացիան ինչի Շուշիում արեցին։ Պատկերացնում եք 30 տարի ամբողջ հայ էլիտան համարելա, որ Շուշին Լեռնային Ղարաբաղի քաղաքա, եւ Լեռնային Ղարաբաղի նախագահ Արցախի նախագահ իրավունք չունի ընդ միջոցառում անելու։ Այդտեղ հանձնվել Շուշին։ Երբ որ վերնագրերում գրվելա, որ ինքը էստեղ է, բայց ինքը մտքերում ինքը այդտեղ չի եղել։ Որտեւ եթե այդտեղ լներ, տենց հարց չէր ծագի։ Էտենա, որ ասում է ուխտին նստած, ինչի՞ չեք կուզեկուզ մանեկե։ Բայց ուխտին նստած կուզեկուզ եք մանկալու, այդ ուխտը ձեր ինչին ա պետք ժողովուրդ։ Դուք ուխտ եք ուզել, թե չեք ուզել։ Ինչ ներդրում է արվել, այս վերջին մի քանի տարում մի քանի նվիրյալ, այսինքն մի քանի նվիրյալ գործարարներ ընդեղ ներդրումներ են արել, հետ է եղել, իսկ ինչ է եղել ուրիշ։ Այդ տարածքները այդ ժամանակ չեն հանձնվել, հոկտեմբերին չեն հանձնվել, այդ տարածքները 30 տարի հանձնվել են, երբ որ ընդեղ մոլախոտ է աճել։ Եվ ուշագրավ է, որ նմանօրինակ հայտարարությունից 10 ամիս անց նույնը բովանդակ հայտարարությամբ է հանդես գալիս նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Նա հայտարարել է, որ Շուշին ավերված քաղաք է եղել, ոչ մի շինություն չի կառուցվել, իսկ այն, ինչ կար Շուշիում, պատկանում էր 2-3 հայ պաշտոնյաների։ Был восстановлен родник Натаван. Сейчас там идёт вода. Армяне осушили все 17 из 17 родников. Если это был армянский город, то почему вы осушили эти родники? Այսինքն ստացվում է երկու թշնամական պետությունների ղեկավարների հայտարարությունները Շուշիի մասին, կարծես թե մեկը մյուսի շարունակությունն են։ Հետաքրքիր է, ինչու են նրանց կարծիքները այդքան համընկնում։